Հայաստանի 1400 ճարողների ցանկում 2023 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 32-րդ հորիզոնականը զբաղեցնում է զովացուցի ճմպելիքներ արտադրող Coca-Cola Hellenic Bottling Company Armenia Փակ Բաժնետ իրական ընկերությունը։ Վեց ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 4,480,821,000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 3,447,958,000 դրամ հարկերի գծով են վճարել 1,32,862,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1,463,552,000 դրամ շահոտ հարկի գծով է վճարել, 319,842,000 դրամ եկամտային հարկի գծով, 2,317,958,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 87,580,000 դրամ ակցիզային հարկի գծով և 291,888,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարել պետական բյուջեը։